Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, մարդը ծնվում է ծնողների ու հարազատների հոգատարության ու խնամքի ներքո մեծանում, զարգանում եւ կյանքի օրինաչափությամբ ծերունական տարիքում դարձյալ նրա հանդեպ հոգատարություն ու խնամք է պահանջվում։ Իսկ եթե գլխուղեղի ախտահարման արդյունքում թուլամտություն կամ ժամանակակից բժշկության լեզվով եթե խոսենք դեմենցիա է ձեռք բերում, ապա մեզանից պահանջվող հոգատարությունը, խնամքն ու աչալրջությունը քառապատկվում է։ Ձերունական թուլամտությունից երաշխավորված չենք եւ ոչ մեկս։ Այն սոցիալական ու առողջական խնդիր է այսօր, որի լուծման բանալին նյարդաբանի ու հոգեբույժի ձեռքերում է։ Ես այսօր տաղավարեմ հրավիրել Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալի նյարդաբան մեր ծրագրի բարեկամ Ավետիս Ավետիսյանին ու հոգեբույժ Արտավազդ Մանվելյանին։ Բարի երեկո հարգարժան բժիշկներ։ Ինչպես արդեն տեղեկացրի հեռուստադիտողին, մեր այսօրվա քննարկման թեման դեմենցիան է։ Տանք հիվանդության սահմանումը, խնդրեմ։ Թույլ տվեք սկսել հենց սահմանումը, ինչպես ասեցիք, եւ դեմենցիա բառը նշեցիք, սակայն ճիշտ կլինի ասել նեյրոկոգնիտիվ խանգարում, սա այն նոր տերմինն է, որը առաջացել է մոլեկուլար կենսաբանության զարգացման շնորհիվ։ Մոլեկուլար կենսաբանություն, այսինքն ուղեղի մեխանիզմները, նուրբ մեխանիզմները հասկանալը, այնպիսի երկու մասնագիտություններ են մոտեցրել իրար, այնպիսի պայքարող, ինչպիսին են հոգեբուժությունը եւ նյարդաբանությունը եւ փաստորեն դեմենցիան, այսինքն նեյրոկոգնիտիվ խանգարումը, որը մի տրագեդիա է իրենից ներկայացնում, այստեղ կարելի ասել Շեքսպիրյան գեղեցկություն կա այս տրագեդիայի մեջ, որ սկսվում է նյարդային հիվանդությամբ եւ ավարտվում է հոգեկան խնդիրներով։ Եվ պատահական չէ, որ այս հիվանդությունը ներկայումս սահմանվում է որպես նեյրոհոգեբուժական հիվանդություն։ Այսինքն ինչ ասել են նեյրոհոգեբուժական հիվանդություն, երբ հիվանդության հիմքում ընկած է գլխուղեղի հյուսվածքի անատոմիական, օրգանական փոփոխությունը։ Դա կարող է լինել ինչպես արագ տեմպերով, այնպես էլ ենթասուր զարգացող, եւ դրանով էլ որոշվում է հենց դեմենցիայի համախտանիշի կլինիկական տեսակը եւ անվանումը, մենք խոսենք ավելի ուշ, եւ այն ուղեկցվում է շատ հաճախ հիմնական ֆունկցիաների կորստով, ճանաչողություն, կոգնիտիվ ֆունկցիաներ։ Մարդը իր կյանքի ընթացքում, ինչպես որ դուք հաղորդումը սկսեցիք, սկսում է ինչ-որ տարիքից փորձ հավաքել։ Ճանաչում է իրեն շրջապատող աշխարհը, եւ առաջին իսկ բառը մայրիկ, հայրիկից մինչեւ որ արդեն դառնում է ակադեմիկոս, եւ այդ ընթացքում բացի տեսական գիտելիքներից ձեռք է բերում նաեւ գործնական պրակտիկ հմտություններ։ Այս ամեն ինչը մենք կոչում ենք ճանաչողություն, կյանքի փորձ, եւ ճանաչողության անկումն է, որ բերում է դեմենցիայի, այսպես կարող ենք ասել։ Բացի դրանից մենք ունենք նաեւ ուրիշ հոգեկան ախտանիշներ եւ նաեւ հոգեկան գործառույթներ, հենց այդ պատճառով էլ, որ այդ գործառույթների անկումն էլ մենք անվանում ենք նեյրոհոգեբուժական, այսինքն պատճառը անատոմիական էր, բայց դրսևորումները վարքագծային փոփոխություններ, հիշողության խանգարում, մտածողության, գլխուղեղի օպերատիվ աշխատանքի աշխարհընկալման։ Սրա համար է, որ մենք համատեղ կարծիք հայտնեցինք եւ ցանկություն, որ միասին հանդես գանք, որովհետեւ այս երկու տիտանական մասնագիտությունների մշտական պայքարում ոչ ոք չի հաղթում, բայց 21-րդ դարում հատկապես կարծում եմ երիտասարդների ջանքերով է, որ պետք է Հայաստանի Հանրապետությունում եւս մասնագետները մուլտիդիսցիպլինար մոտեցման կոչանեն եւ իրենք փորձեն այդպես ապրել ու այդպես աշխատել։ Ի ուրախություն մեզ, մենք նույն աշխատասենյակում ենք աշխատում, ամեն օր իրար հետ առիթ ունենք քննարկելու եւ բանավիճելուց բացի մենք կարող ենք նաեւ կառուցողական մոտենալ, իրարից սովորել, իրարից խորհուրդ հարցնել։ Ես կուզեի, որ հոգեբույժը ավելի մանրամասն ասեր, թե ինչպես է դեմենցիան ընթանում եւ ինչ հոգեբուժական ախտանիշներով եւ որն է պատճառը, որ շատ հաճախ հիվանդները, այս հիվանդները պատահմամբ ընկնում են հոգեբուժարան, ինչտեղ նրանք հոգեբուժական հիվանդներ չեն։ Խնդրեմ, այսօր իրար հաջորդելով մենք խոսելու ենք թեմայի մասին ու կարծում եմ շատ արդյունավետ է լինելու մեր զրույցը։ Ես երևի վերջին հարցից սկսեմ, հետո նոր առաջին հարցին, խոսքը հոգեբուժարաններին վերաբերեց, եւ պետք է նշել, որ այսօրվա մեր երկիրը, Հայաստանը գտնվում է մի անցումային փուլում հոգեկան առողջության առումով, որ այդ փուլը արդեն եվրոպական շատ զարգացած երկրներ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները անցել են։ Խոսքը դե ինստիտուցիոնալիզացիայի մասին է, երբ մեծ հոգեբուժանները փակվում են եւ
ստեղծվում են հոգեբուժական բաժանմունքներ ընդհանուր պրոֆիլի հիվանդանոցներում, այսինքն առիթ է ստեղծվում, որ հիվանդը, նույն հոգեկան հիվանդը մտնի սովորական հիվանդանոց ինչպես հիվանդ, այսինքն այստեղ խարանի ստիգմայի դեմ պայքարն է լուծվում նաև։ Մյուս կողմից, լավ, ինչպես օգնենք այս հիվանդներին։ Նյարդաբանը նշեց, որ սխալման ընկնում են հոգեբուժարան, բայց շատ դեպքերում հոգեբուժարանը այն խնամքն է տալիս, որի կարողությունը ընտանիքը չունի և չպետք է ունենա այդպիսի ծանր հիվանդության համար։ Վերադառնամ առաջի հարցին և ինչ հոգեկան խնդիրներ են առաջանում, և կարելի է այսպես գեղեցիկ, ոնց ասեցի, այս տրագեդիայի մեջ գեղեցկություն կա, որ ինչպես փոքր երեխան հոգեկան ֆունկցիաները զարգանալով մեծանում է, ինքը փորձ է ձեռք բերում կյանքի, կառուցում է իր էությունը, անգլերեն identity, լավ է հնչում, այսինքն ինքը ապագայի հանդեպ որոշակի պատկերացումներ ունի, ինքը որոշակի պատկերացումներ ունի իր սեփական անձի հանդեպ, իր միջավայրի հանդեպ, և ես ամեն ինչը հետս հետե թարամում է, հետս հետե անցնում է, մարդը կորցնում է իր ձեռք բերած փորձը, և մասնագիտական, և գիտելիքների, այսինքն համամարդկային փորձը, որը կուտակվում է գիտելիքի տեսքով, և կորցնում է իր անձնական փորձը, սկսում է մոռանալ, թե ինքը ով է, և այստեղ հուզակամային ոլորտը ևս փոխվում է, երկրորդային, առաջնային պատճառը նյարդային ախտարումն է, նյարդաբանական, ուղեղի մենք խոսում ենք այստեղ հիմնականում ատրոֆիկ դեմենցիաներից, բարձր մի քանի տեսակներ կան, ուղեղի ախտարումն է, ուղեղի հյուսվածքի, անատոմիական, հիստոլոգիական ախտարումն է, որը բերեց արդեն հոգեկան խանգարումների, դեպրեսիա, տագնապ, քնի խանգարում, ագրեսիա և ամենաբարձրը ֆսիխոզ։ Թվարկեցիք երևույթներ, որոնց պետք է անպայմանորեն ուշադրություն դարձնեն տվյալ հիվանդի հարազատները։ Այսօրվա մեր թողարկումը մենք առավել շատ կնվիրենք հարազատներին այն առումով, որ նրանցից մեծ բան է կախված։ Կարծում եմ երկուստ էլ հարգարժան բժիշկներ կհաստատեք, հարազատներից շատ բան է կախված, որպեսզի տվյալ հիվանդներին ժամանակից շուտ հայտնաբերեն, դիմեն մասնագետների։ Կար մի այնպիսի սենյակ, որտեղ դուք եք երկու մասնագետ ու կարծում եմ շատ հարցերի լուծում կստանան։ Եթե մենք անջատ խոսենք այս եռանկյունու մասին, մենք խոսենք բժշկի, հիվանդի և հարազատների մասին, առանձին նկարագրությունը տալով մենք արդյունքի չենք հասնի։ Ավելի ճիշտ կանենք, եթե մենք խոսենք համալիր կերպով, որովհետև այս եռանկյունում յուրաքանչյուրը ունի իր դերը, ընդ որում սա հավասար եռանկյուն է և յուրաքանչյուրի տեղն ու դերը համաչափ պետք է բաշխել։ Տեսեք, սա ձեր ասածը բերում է նրան, որ մենք հասկանում ենք, որ սա հանրային առողջապահական խնդիր է, քանի որ մենք առնչվում ենք ի վերջո սոցիալական խնդիրների հետ։ Կարելի ասել, որ չի լինում գրեթե մի տուն, իսկ եթե ավելի ազգայնացնենք, չի լինում մի հայ օջախ, որտեղ նմանատիպ խնդիր չլինի կամ մի բարեկամության շրջանակում մենք նման պատմություն չլսենք։ Հետևաբար մենք տեսնում ենք, որ ընտանիքը եկեք մասնավոր օրինակով, վերացական, բայց մասնավոր օրինակով խոսենք, 75 տարեկան տատիկը, եթե մենք խոսում ենք դասական խառը բնույթի, ալցեյմերի բաղադրիչներով և անոթային դեմենցիայի մասին, այսինքն երկարատև, գլխուղեղի դիֆուզ սնուցման խանգարում, զարկերակային գերճշման պատճառով հիմնականում մեր ազգաբնակցությունում, տատիկը, որը շատ ակտիվ էր, նախաձեռնող էր, կամ պապիկը, որը որոշում կայացնող էր, առանց նրա ոչ մի բան տանը տեղի չէր ունենում, տան մեծն էր, տեսնում ենք, որ դառնում է դեպրեսիվ, ապատիկ, չի շփվում, տեղ-տեղ նաև գուցե ագրեսիվ, կորցնում են հմտությունները, ենթադրենք երկար տարիներ իր կյանքից ինչ-որ պատմություն էր հիշում, որ պատմում էր, հիմա այնպես չի պատմում, կամ շատ հին բաները լավ է հիշում, բայց առավոտյան չի հիշում, թափթփված է դառնում, հիգենան չի պահում, բնավորության գծերն են շեշտվում։ Պատկերացրեք, եթե մենք մի ամբողջ հաղորդում միայն նվիրենք պարզապես մեխանիկորեն թվարկելու ինչպիսի ախտանիշներով կարող է ընթանալ դեմենցիան, ձերունական թուլանությունը, մեր եթերաժամը չի բավականացնի, բայց կարծում եմ հեռուստատողը գլխի է ընկնում, թե մոտավորապես ինչ է, անձի դեզադապտացիա է տեղի ունենում, ամբողջ գիտելիքների կորուստ, կյանքի փորձի կորուստ, դեգրադացիա, այսինքն դառնում են, որ ասում են, որ ասում է, մեծանում են, մեծերը երեխա են դառնում, երեխա էլ չէ, երեխա են դառնում, այսինքն հատուկ ընդգծում են, սա մեր ունակությունների, մեր կյանքի փորձի գիտելիքների կորուստն է, դե պատկերացրեք, այդպիսի փոփոխությունները գուցե ոչ մասնագետը կամ ընտանիքի անդամը, ով ամեն օր է շփվում, չտեսնի,
Բայց վաղեմի ինկերը, դասընկերը, պապիկի, որ ողջ է, մի օր գալիս է, ասում է, լսեք, ենթադրենք Պողոսը փոխվել է, չեք նկատել։ Կամ եթե սա տևում է ոչ մեկ ամիս, երկու եւ հարաճում է եւ աստիճանաբար տեսնում ենք, որ մեզ ծանոթ մարդը մեզ համար անծանոթ եւ օտար է եւ ունի տարբեր խնդիրներ, այս դեպքում բնականաբար մենք պետք է աչալուրջ լինենք եւ դիմենք նյարդաբանի, ոչ հոգեբուժի, եթե խոսքը չի գնում ինչ-որ ֆսիխոտիկ կամ սուր հոգեբուժական ախտանիշներով։ Լսեք, դեմենցիան համախտանիշ է, ախտանիշների համալիր է, որտեղ իրենց ուրույն տեղն են զբաղեցնում նաեւ հոգեբուժական ախտանիշները։ Ուստի այստեղ պետք է պատրաստական լինենք, մենք ագրեսիա ցույց չտանք, տատիկին, պապիկին չնեղացնենք, չհակաճառենք, որովհետև այդ տատիկն ու պապիկը գուցե իրենց չեն կարողանում հաշիվ տալ, թե ինչ են անում։ Օրինակ հիգենայից սկսած, տատիկը կարող է չկողմնորոշվել, թե որտեղ է զուգարանը, գնալ հյուրասենյակ եւ հյուրերի ներկայությամբ ինչ-որ գործողություններ անել, որ հայերիս մտածելակերպով խայտառակ անել բոլորին, եւ այդպիսի տարօրինակություններ տնից դուրս է գալիս, կորում է, չի հիշում եւ այլն, բոլորը առաջին հերթին մտածում են, ասում են, դե հա սկլերոզ է, ինչ որ, բայց շատերն էլ ասում են, որ տատիկը կամ պապիկը խելքը թռցրել է։ Այո։ Եվ այստեղ խնդիր է առաջանում, այսինքն տատիկը հերիքչի հիվանդության պատճառով դառնում է խոցելի, մի հատ էլ կորցնում է հարազատների հոգեկան աջակցությունը, դառնում են ոչ աջակից, այլ դառնում են հակառակորդ։ Եվ ոչ բոլոր ընտանիքներում, ոչ բոլորի կրթությունն է թույլ տալիս կամ ապրելակերպը կամ վաստակելը, եւ հաջորդ քայլը, եթե թրճենք, պատկերացրեք, որ եթե հիվանդությունը անտեսվում է, հիվանդությունը խորանում է, կամ շատ հաճախ հայտնվում են հոգեբուժարանում, եւ եթե հոգեբուժը բարեխիղճ չի գտնվում եւ նշանակում է մի շարք բավականին ծանր պրեպարատներ, ընդ որում ուղղակի հյուսվածքը այնքան է մաշված, որ այդ պրեպարատները չեն կարողանում ճիշտ ռեալիզացվել եւ ընդհակառակ ավելի հակառակ էֆեկտ են տալիս եւ այլն եւ այլն։ Եվ պատկերացրեք, որ այստեղ հիվանդի գործոնը ընդ որում այդ երանկյան մեջ ամենաքիչն է, հիվանդը դառնում է կախվածություն ունեցող մարդ։ Մենք պետք է հիշենք, ինչպես որ քննարկում ենք, որ երբ մեր երեխաները, երբ մենք ենք երեխա, մենք ոչ ունակ ենք խոսելու, քայլելու, ոչ ինքնուրույն հագնվելու, ոչ հիգենապահելու, ոչ որոշում կայացնելու, եւ մոլորակում ոչ մի ծնող, ոչ մի մայր, ոչ մի հայր գրեթե չի հրաժարվում իր երեխայից։ Այստեղ է, որ մենք պետք է հիշենք մեր բարոյական պարտքի մասին, եւ այստեղ պետք է ընդգծել որպես սոցիալական խնդիր։ Ես կուզեի, որ հոգեբուժը շարունակեր միտքը, որովհետև ասելիքը շատ է։ Ես կցանկանամ ավելի շատ խոսել հիվանդի տեսակետից, սա ավելի գեղեցիկ է հոգեբուժության մեջ, որտեղ մենք կարողանում ենք էմպաթիա, այսինքն ներհայեցողություն ստեղծել, հասկանալ ինչ է կատարվում հիվանդի ներսում։ Սկզբից հիվանդը ոչինչ չի հասկանում։ Նրա հիշողությունը, ուշադրությունը առաջինն են տուժում, եւ ընթացքում մի քանի տարի անց հիվանդը սկսում է հասկանալ, որ իր հետ ինչ-որ բան այն չի, նա սկսում է փոփոխվել եւ նա փոփոխվում է ներքուստ։ Այս ներքին փոփոխությունը կոչվում է կատաստրոֆիկ ռեակցիա։ Ցանկացած մարդ պայքարում է իր կյանքի ընթացքում, մանավանդ պատանեկությունից մեծ տարիքի անցման այդ ինտերվալում, որպեսզի ձևավորի իր անձը, ձևավորի իր էությունը, եւ փաստորեն նա զգում է, որ այդ հիմքերը, որ ինքը գցել է իր կամքի, իր համառության, իր աշխատասիրության շնորհիվ, խարխլվում են։ Այստեղ նա կատաստրոֆիկ զգացողություններ է ունենում, որ քանի որ գիտակցությունը պահպանված է եւ քննադատություն ունի սեփական դեֆիցիտի նկատմամբ, եւ այդ ժամանակ է, որ սկսվում է դեպրեսիան։ Դեպրեսիան, շատ ճիշտ։ Ես պարզապես համալրում, շարունակեք։ Միանշանակ ճիշտ եք ասում, եւ դեպրեսիան հետս սկսում է անցնել, երբ հիվանդությունը ավելի է խորանում։ Այսինքն խորանալով զուգահեռ, երբ որ տվյալ հիվանդը, տվյալ անձը կորցնում է իր քննադատական վերաբերմունքը, արդեն նա դեպրեսիայի ընկճվածության պատճառ չի ունենում փաստորեն։ Այո։ Խոսեցիք այն մասին, որ հիվանդները մոռանում են անգամ որտեղ են, կարող է ճանապարհի մոլորվեն։ Այս առումով երևի էլի նրա հարազատներին ասենք, առաջին գործը, որ պետք է անեն, հիվանդի հետ ունենան նրա տվյալները, անպայմանորեն դա առաջի գործն է։ Դե սովորաբար աշխարհում ընդունված մի մոդել կա, որ լամինացիա են անում անձնական տվյալները, հասցեն հեռախոսահամարը, եւ շատ դեպքերում նաեւ որոշ կարճառոտ ինչ-որ գրություն, որ գիտեք ինչ այս հիվանդ ունի, ես ինչ խնդիրը խնդրում եմ աջակցել, եւ այսինքն գիտեք ինչ, սա դառնում է հասարակության խնդիր,
մենք յուրաքանչյուրս մեզնից ոչ ոք ապահովագրված չէ այս խնդրից։ Եվ այդ կարեկցանքի մոդելի մասին, որ մենք խոսում ենք, մենք ոչ թե պետք է խղճահարություն առաջացնենք այդ հիվանդները մեր մեջ, մենք ոչ պետք է խղճանք, այլ մենք հասկանանք, որ դա կարող է տեղի ունենալ յուրաքանչյուրիս հետ։ Հիմա պատկերացրեք մի խոշոր կորպորացիայի նախագահի, միլիարդատիրոջ, ով ունի մի քանի ֆաբրիկա, ունի խոշոր արտադրություն, բիզնես, Եվ 65-70 տարեկանում կամ մի փոքր ավելի երիտասարդ տարիքում դա կախված է կլինիկական տեսակից, օրինակ ալցհայմերի հիվանդությունը ավելի շուտ է սկսվում, եւ նա սկսում է հետզհետե կորցնել։ Աշխատողները, խորհրդականները հասկանում են, ինչ որ բան է կատարում։ Պատկերացրեք, որքան իրավաբանական հարցեր կան, հատկապես քաղաքակիրթ եւ զարգացած երկրներում։ Քանի իրավաբանական ինստանցիա կա, որի համար պատասխանատու է, սկսած ժառանգությունից, վերջացրած գործերի վարումից, երեխաների քանակից, նրանց ամբիցիաներից, միջանձնային հարաբերություններից, այստեղ խնդիրները շատ են։ Եվ նույնությամբ այս մարդիկ, քանի դեռ, գիտեք, ինչ չափավոր կոգնիտիվ դեֆիցիտ, իջեցում կամ այդպեսի, մենք ռուսական գրականությունը հետսովետական դիսիրկուլյատոր էնցեֆալոպաթիա են ընդունված անվանել դրան, այդպես էին անվանում։ Այս դեպքում դեռևս հնարավոր է ինչ-որ բան փրկել, եւ այս ժամանակ է, որ քանի դեռ հիվանդը հասկանում է ինչի տակ է ստորագրում, ինչի համար է ստորագրում, երբ նա ազնիվ է վիճակի է որոշում կայացնել, թե երեխաներից ում ինչ կտակեց եւ այլն եւ այլն, այս փուլում ցանկալի այդ հարցերը լուծել։ Շատ լավ, քանի որ մեր ժամանակը սուղ է, ուզում եմ խոսենք բուժումից անմիջապես։ Բուժումը, կարծում եմ, լիարժեք չէ։ Ես մի փոքր ցանկանում եմ նախաբան, որպես բուժման ասեմ, նյարդաբանը շարունակի, որ դեմենցիան ախտորոշվում է մասնագետի կողմից ուղիղ 50% դեպքերում, ըստ ստատիստիկայի, այսինքն կես դեպքերում։ Ախտորոշված դեպքերի կեսն է, որ ստանում է համապատասխան բուժում, և համապատասխան բուժում ստացող դեպքերի ուղիղ կեսն է, որ ադեկվատ դեղաչափով է ստանում այդ բուժումը, այսինքն սա մեծ խնդիր է։ Եթե մենք այստեղ հիշենք ոչ միայն պրոֆեսիոնալ մոտեցման խնդիրը, այլ տեխնիկական խնդիրները մեր երկրի համար, որտեղ հիվանդը իր գրպանից է վճարում եւ հետազոտությունների համար, եւ դեղորայքի համար, եւ հաշվի առնենք, որ այս խնդիրը կարող է ցանկացած խավին ախտահարել, եւ եթե հաշվի առնենք, որ ամենացածր վատ ապրող խավի դեպքում սա հսկայական ծախսեր է պահանջում, այստեղ մենք ունենանք ավելի վատ ցուցանիշներ, կարծում եմ, այդպիսի հստակ տնտեսական հետազոտություններ տնտեսագիտական Հայաստանում արված չեն, բայց բուժման իմաստով այսպես ասեմ, որքան շուտ հայտնաբերես, այնքան հավանականությունը մեծ է, եւ որքան կլինիկորեն ճիշտ կողմնորոշվես, թե որ տեսակի մասին է խոսքը, պրեպարատի ընտրությունը պետք է կատարվի, բայց ցավով պետք է նշեմ, որ սա ասոցացվում է կարծես օնկոլոգիական ծանր հիվանդությունների հետ, երբ ուշ փուլում ես հայտնաբերում, որովհետև ի տարբերություն օնկոլոգիական հիվանդությունների, որոնց ժամանակ հրաշք է տեղի ունենում, այստեղ հրաշքներ ակնկալել չի կարելի, հատկապես այն դեպքերում, երբ խոսքը գնում է ոչ թե ժամանակավոր ինչ-որ ինտոքսիկացիաների կամ նյութափոխանակության խանգարումների, որոնք ընդհանում են դեմենցիայի, որոնք ինչ-որ առումով դարձել են, այլ ալցհայմերի հիվանդության, լյուի մարմնիկներով դեմենցիայի, անոթային դեմենցիայի, ինչ ասել ուզեմ, որ մենք մեր գործողությունների մեջ ունենք շատ քիչ ժամանակ, հիվանդների ապրելիությունը 7-ից մինչև մաքսիմում 12-13 տարի է ճիշտ ախտորոշման ժամանակ։ Մենք խնդիր ունենք տեղերը ստանալու հետ, տեղերը խմելու հետ, դրանից բացի մենք խնդիր ունենք այս հիվանդների տեղանքը որոշելու հետ, որովհետև շատ հաճախ պարզապես նման հիվանդները տնային ընտանեկան պայմաններում պահվելու ենթակա չեն։ Սակայն մենք չունենք այնպիսի մասնագիտացված հիմնարկներ, բացառենք հոգեբուժարանը, որովհետև հոգեբուժարանը չի կարող եւ նախատեսված չի դեմենցիայի հիվանդի համար։ Բացառենք ամոքիչ բժշկության կենտրոնները, հոսպիսները, որովհետև դրանք եւս ընդունակ չեն, եւ բացառենք մի շարք հիմնարկներ, կտեսնենք, որ այս խնդիրը պոտենցիալ չարիք է յուրաքանչյուր հայ ընտանիքի համար առանց լուծման առաջարկի։ Ուրեմն, հարգարժան բժիշկներ, ես գիտեմ, որ իրոք երկար ժամանակ է պետք, որպեսզի շատ մանրամասներ խոսենք թեմայի վերաբերյալ, բայց կարծում եմ, ամփոփելով ասենք, որ սա բոլորիս խնդիրն է, սա բոլորիս խղճի, մտքի, չափի դրսևորումն է, և ես ամփոփելով մի օրինակ բերեմ. Ամերիկյան գիտնականների 7 տարի տևած ուսումնասիրությունների արդյունքում
Alzheimer-ի հիվանդության ախտանշաններ հայտնաբերվեցին մեծամասամբ այն անձանց մոտ, ովքեր կյանքի ու շրջապատի հանդեպ ցինիզմով են լցված։ Իսկ լավատեսությամբ ու վստահությամբ լի ապրող մարդկանց մոտ դեմենցիան շատ դանդաղ է զարգանում։ Ցինիզմով ապրողների մոտ հիվանդության հավանականությունը եռապատկվում է։ Ուրեմն, մեծ հավատով ու բարությամբ լցվենք կյանքի ու մեզ շրջապատողների հանդեպ։ Գթառատություն դրսևորենք դեմենցիայով հիվանդ անձանց նկատմամբ, առավել ևս, եթե նրանք մեր հարազատն են, բարեկամն ու դրացին։ Չմոռանանք, որ կյանքն ինքնին բումերանգ է։ Այսօր ինչ որ տածես, վաղը նույնն էլ կհրամցնեն քեզ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։